Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ես Անուշն եմ Միրզոյան, լրագրող։ Ձեզ ուզում եմ տեղեկացնել, որ իմ նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում մասնագիտական պարտականությունները կատարելու հիմքով։ Իմ որակմամբ շատ զավեշտալի, շատ աբսուրդային մի իրավիճակ։ Դե կարծում եմ մեր ժամանակաշրջանը, մեր երկրում ստեղծված իրավիճակն այնպիսին է, որ արդեն ոչ մի բանի վրա զարմանալ չի կարելի։ Նաև տեղեկացնեմ, որ այսօր դատական նիստ պետք է տեղի ունենա, որտեղ պետք է որոշվի խափանման միջոցի հարցը, քանի որ նախաքննության փուլ է, հարգելի հայրենակիցներ, չեմ կարող օրենքը խախտելով մանրամասներ ներկայացնել, կարծում եմ դրա համար առիթներ դեռ կլինեն։ Միայն ուզում եմ լիահույս լինել, որ այս աբսուրդային նախադեպը չունեցող իրավիճակը շուտով ուղղակի կանցնի և ի վերջո կլինի արդարություն։ Ձեր ուշադրությունն էի ուզում հրավիրել։ Շնորհակալություն ուշադրության համար։